Վանաձորցի Հենրիկն է, նա մասնագիտությամբ զինվորական է, սովորել է Ռուսաստանում։ Ստացած գիտելիքները կիրառել է 44-օրյա պատերազմում հայրենիքը պաշտպանելու համար։ Հերթական մարտական առաջադրանք է կատարելու ժամանակ չեմ կարող մանրամասնել, բայց երբ որ հերթական գործողություն էին կատարում, զգացի, որ չեմ կարողանում ինձ տիրապետեմ, մեջքի վրա ոնց որ ընկնում եմ ու հասկացա, որ վիրավորվել եմ։ Կողքիս իմ ծառայակից ընկերները օգնեցին, տեղափոխեցին արդեն Բուշ հաստատություն։ Հենրիկն արդեն փորձում է անվասայլակից օրթեզի անցնել։ 44-օրյա պատերազմի ընթացքում վիրավորված զինվորների օրթեզավորումը VYMTS-ի և զինվորի տուն բարեգործական հասարակական կազմակերպության առաջնային ծրագրերից է։ Այն տղաներին օգնում է վերադառնալ ակտիվ կյանք։ Դա սկզբնական շրջանում շատ բարդ էր քայլելը, բայց հետո ընթացքում արդեն շատ պարապմունքների ընթացքում սկսեցի քայլել, սալյակից անցա փայտերով քայլելուն, հետո փայտերից հետո որ արդեն օրթեզը ստացա, օրթեզով արդեն հնարավորությունները ավելի շատացան, օրինակ ակտիվ գործունեության ժամանակ օրթեզը կրում եմ, որպեսզի տարբերություն շատ չեմ զգում ու ստացվում է ինձ մոտ օրթեզով ավելի ակտիվ գործունեությամբ զբաղվել։ Ժամանակակից օրթեզները չեն սահմանափակում շարժումները, ծանր չեն, ճիշտ կառուցվածքի շնորհիվ դինամիկ են և ֆունկցիոնալ։ Քայլելու ժամանակ կարող են ճիշտ ֆիքսել հենումները և ապահովել ազատ տեղաշարժը։ Ֆիզիոթերապիստ Արամ Մելիքյանի խոսքով օրթեզները վերականգնում են քայլքի բիոմեխանիկան։ Վազելու մասին առանց օրթեզի խոսք չկա, դա շատ վտանգավոր է և տրավմատիկ, նաև ինչ-որ չափ հնարավոր էլ չի առանց օրթեզի։ Օրթեզների եռամիա ծրագիրն իրականացնելու համար VYMTS-ը զինվորի տուն բարեգործական հասարակական կազմակերպությանը տրամադրել է 120 միլիոն դրամ։ Գնվել է ժամանակակից 100 օրթեզ։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։